Ամռանն ուլտրամանուշակագույն ճառագայթները հանգեցնում են մաշկի մկեցմանը, իսկ եթե դա չափի մեջ չէ, արդեն վտանգավոր է օրգանիզմի համար։ Արևահարման հետևանքով առաջանում են ազատ ռադիկալներ, որոնք ունեն օնկոգեն ազդեցություն և կարող են հանգեցնել չարորակ կուռուցքի։ Լրագրողների հետ տեղի ունեցած հանդիպմանը սննդաբան Հասմիկ Աբովյանը խորհուրդ տվեց օգտագործել բնական սննդամթերք, պտուղներ, մրգեր, բանջարեղեն, որոնք համարվում են հակաօքսիդանտներ։ Ամռանը վտանգավոր է նաև ջրազրկումը։ Ըստ սննդաբանի, օրվա ընթացքում մարդ պետք է օգտագործի 3 լիտր մաքուր չգազավորված ջուր։ Հյութերը, սուրճն ու թեյը չեն կարող փոխարինել ջրին։ 1 բաժակ թեյը կամ սուրճը օրգանիզմից հեռացնում է 2 բաժակ ջուր։ Թունավորվել հնարավոր է ցանկացած սննդից, եթե սանիտարական կանոնները պահպանված չեն։ Առողջությունը պահպանելու համար պետք է սնվել փոքր չափաբաժիններով օրական 5-ից 7 անգամ։ Սննդակարգը պետք է պահպանել անկախ եղանակից, նշում է սննդաբանը։ Նաև ածխաջրատներն են տեղի ունենում ձմեռը, պետք են մարդուն, քանի որ դա էներգիայի աղբյուր է և մարդը կարիք ունի տաքանալու։ Եթե մարդը չսնվի լիարժեք, ուղղակի չի կարողանա տաքանալ։ Ամռանը մթերքները կարող են լինել ավելի թեթև, ավելի ջրալի և բուսական կերակուրներին ավելի մեծ տեղ կարելի է տալ և պետք է տալ, և կարելի է ամռանը պակասեցնել մսամթերքի օգտագործման քանակը և փոխարինել բուսական սպիտակուցներով։